Բարի լույս, առավոտ լույսերի շրջանակներում կրկին Սուրբ Սարգիս հավելվածն է։ Օրհնեցեք Տեր Շմավուն քահանա։ Աստված օրհնի, ողջույն ձեզ եւս մեկ անգամ։ Շարունակենք մեր հեռուստադիտողներին ներկայացնենք Սուրբ Սարգսի տոնի խորհուրդը եւ տոնակատարությունները, եւ մենք այսօր հյուր ենք հրավիրել բազմակողմանի զարգացած խորը հոգևոր գիտելիքներով եւ համոզմունքներով օժտված մի մարդու՝ Տիգրան Քոչարյան։ Տիգրանը հանրությանը հայտնի է նաև իբրև բլոգեր, իբրև տեղեկատվական անվտանգության փորձագետ եւ առհասարակ քրիստոնյա հոգեվոր արժեքներով առաջնորդվող մարդ։ Շնորհակալություն։ Մարդ, ով ներկա է եւ իրական աշխարհում եւ վիրտուալ աշխարհում։ Շնորհակալություն, բարձրացես։ Տիգրան, դերևս առաջին հարցը։ Այ գրեթե եթե չասենք ամբողջ ժամանակը, գրեթե ձեր ժամանակի մեծ մասը դուք նաև անցկացնում եք համացանցում։ Եվ այնտեղ հանդիպում եք զանազան շուրջ միջոցառումների արձագանքների կամ պարզապես արձագանքների կամ պարզապես ինչ-որ բլոգեր եք ընթերցում եւ դուք ինքդ ձերն եք ստեղծում։ Ուղղակի շատ հետաքրքիր է, որքանով է աշխարհում տարածված այս տեսակ տոները, որ մենք ունենք։ Տեսա միայն մեզ յուրահատուկ է, այսինքն ազգային վիճակի, ուղղակի մարդիկ, որոնք որ փորձում են ասել, որ նոման բան չկա, սա հայերն են փորձում հորինել, ես վստահ եմ, որ յուրաքանչյուր ազգություն, յուրաքանչյուր գրեթե ոչ անգամ ոչ քրիստոնեական կրոն կունենա նվիրական օրեր, որոնք որ առաջնորդում են մարդկանց դեպի ընտանիք, դեպի սեր, ինչպես որ Սուրբ Սարգիսն է, օրինակի համար։ Ճիշտ ասած, այդպիսի տոներ կան, բոլորս գիտենք, ուղղակի համացանցը ավելի շատ ենթարկվում է գլոբալիզացիա եւ կոպիտ ասած, նրանք, ովքեր տնօրինում են համացանցը, այդտեղ մեծամասնություն են կազմում, իրենք փորձում են իրենց կարծիքը փաթաթել մնացածների վրա։ Եվ այստեղ նույն Հայաստանի օկտատերերին կամ Վրաստանի օկտատերերին բավականին բարդ է հանդիմանալ այդ հզոր տեղեկատվական գրոհին, օրինակ կապված նույն Հելոուինի հետ կամ Վալենտինի հետ, այսինքն այդ տոները, որոնք տոնվում են Արևմուտքում, անպայման փորձում են, որ նաև տոնվեն այստեղ։ Ես նույն Հելոուինի հետ կապված բազմաթիվ քննարկումներ եղան վերջերս, իսկ կապված Վալենտինի, իմ կարծիքը նաև, որ եթե մենք ունենք մեր տոնը, որը շատ ավելի գեղեցիկ եւ շատ ավելի հին է, կարելի է ընդունել եւ այդ տոնը։ Ես չեմ ասում մենք գնանք բողոքենք Վալենտինի դեմ, ոչ, եթե հնարավոր լինի եւ Վալենտինն են նշել, ավելի լավ, փաստորեն արդեն երկրորդ օրը կլինի, որ մարդիկ իրար սեր կխոստովանեն։ Բայց չէ որ այս պարագային մենք հեռանում ենք մեր ազգային ակունքներից, օրինակ երբևիցե մենք չենք հանդիպի, որ Եվրոպայում մարդիկ նշեն Սուրբ Սարգսի տոնը։ Իրանք երևի պարզապես տեղյակ չեն տերել։ Անկամ եթե տեղակ լինելով հանդերս, որովհետև միայն Հայաստան չէ, ուրիշ երկրներ ունեն իրենց տոները, ես ինչի եմ հարցնում, որ մենք փորձենք հասկանալ, թե յուրաքանչյուր երկիր, յուրաքանչյուր ազգություն ունի իր տոները, հա, տոները, որոնք որ բնորոշում են եւ զարգացնում են այդ ազգը, որպես այդպիսին, չխոսելով այն գլոբալիզացնող տոներից, որոնց օրինակներ դուք բերեցիք, սա ոչ մի ազգային պատկանելություն չունի, չէ, այս պսևդոտոները, եթե այսպես կարելի ասել իրականության մեջ։ Գիտեք խնդիրի ինչումն է, ես չեմ հասկանում ինչպես կարելի է նշել Վալենտինը, եթե դու չես նշել Սուրբ Սարգիսը, այսինքն եթե դու քո հայկական ազգայինը չես ճանաչում, չգիտես, տեղյակ չես, ինչ ես ընկել օտար ինչ-որ տոների հետևից, եթե դու քո արմատներից ես հեռանում, դու ինչ ես սովորացնել քո երեխաներին, դու ինչ ես, ինչ օրինակ ես ցարել քո շրջապատին, եթե կա այդպիսի գեղեցիկ տոն, ինչպեսի Սուրբ Սարգիսն է, ինչի ընկնել Վալենտինի հետևից, ինչի մեմունանալ կներեք բարիս համար Հելոուինի ժամանակ, տոն, որը բացարձակապես կորցրել է սկզբական իմաստը, որը դարել է բոլոր սրբերի տոնից, կելտական հիմնված կելտական ինչ-որ հեթանոսական ավանդույթների վրա, դա եւ հետո ձևափոխվել է, հիմա մենք տեսնենք դա բացարձակապես ինչ-որ վհուկների մասնակցությամբ, ինչ-որ անջողնի կերպարներով մասնակցությամբ տոն է, ինչը դա մեզ պետք։ Այո, իմանանք, ճանաչենք, որ ընդհանրին կամանում կա այդպիսի տոն, իմանանք իռլանդական տոները, բայց նշենք մերը հայկականը, որովհետեւ ելի եմ ասում, ամենավտանգավոր խնդիրը յուրաքանչյուր ազգի համար հիմա դա է համատարած գլոբալիզացիան, եւ եթե դու կարճատ չմնաս քո հիմքերին, քո արմատներին, դու շատ արագ ուղղակի կձուլվես, եւ այնուհետեւ
նույնիսկ չես հիշի հայը որ նա հայ ինչով ապրել, դու ինչ պատմություն ուներ ու ինչ ավանդույթներ ուներ։ Այսինքն պետք է ակտիվ աշխատել։ Ես շատ ուրախ եմ, որ ամեն տարի ես տեսնում եմ, որ ավելի շատ ու շատ երիտասարդություն է ներգրավում Սուրբ Սարգսի տոնը, շատ լավ հասկանում են խորհուրդը, եւ նաեւ իմ դուրս շատ է գալիս, որ մեր առաքելական եկեղեցին ազգային արժեքների, ազգային ավանդույթները իր մեջ ոնց որ վերցրել է եւ այսինքն այն ինչ որ ժամանակին միշտ արվել է, այսօր շարունակվում է անել։ Այո։ Օրինակ Էլզա, դու որպես մայր, հա, երկու հրաշալի տղաների մայր, ինչպես ես նրանց փորձելու սերմանես, կամ եթե արդեն սկսել ես սերմանել այդ ազգային այդ տոները, որպես իրենք նույնպես ուրախանան, որպես հասկանան։ Թերևս որոշակի անհատական մոտեցում կունենաս։ Հարցի համար շատ շնորհակալ եմ, Տեր հայր։ Մենք աշխատում ենք հիմա մի քիչ ցուրտ է, ցրտի պատճառով մի քիչ ավելի քիչ, բայց երբ որ եղանակը տականում է, միշտ երեխաների հետ գալիս ենք Սուրբ Պատարագի, մասնակցում ենք պատարագի, դեռևս մեր բալիկները մկրտված չեն, բայց հենց մկրտվեն առաջացված արդեն կսովորեցնենք նաև Սուրբ Հաղորդության կարևորությունը, ինչ դեր ունի, թեև մկրտված չեն, բայց ամեն օր քնելուց առաջ մենք ունենք Աշակերտի Աստվածաշունչ, իդեպ Աստվածաշնչային ընկերության կողմից ամենահաջող տպագրված օրինակը մանկական Աստվածաշնչերի ինձ համար Աշակերտի Աստվածաշունչն է։ Այնտեղ եւ գլուխ կոտրուկներ կան, եւ հանելուկներ, եւ փոքր աղոթքներ, որը երեխաների համար շատ հետաքրքիր եւ օգտակար է։ Մենք պարտադիր քնելուց առաջ կարդում ենք Աստվածաշունչը, պատասխանում ենք հարցերի, հանելուկների եւ այլն, դա էլ երեխաների մեջ եւ գիտելիք եւ արդեն սեր է արտնացնում, սեր է առաջացնում։ Լինում են օրեր, երբ որ աշխատանքային օրից հետո հոգնած արդեն խնդրում եմ, ասում եմ, լավ, երեխեք, եկեք այսօր չկարդամ գիրք։ Իրենք են պարտադրում։ Դրդատը շատ աջղայնանում, չէ՞, ման պիտի կարդաս, ոնց թե չկարդաս, ու ինքն է ինձ դրդում, բա իսկ այս պատմությունը, իսկ Հովսեփը, իսկ Հակոբը, իսկ այս, իսկ այն, արդեն երեխաների մեջ բնականաբար փոքրուց պետք է սերը։ Այսինքն, ըստի էլի նորից մենք տեսնում ենք, էլի ու էլի մարդու ձգտումը դեպի, տեսեք, փոքրուց արդեն երեխան ինքը հետաքրություն ունի իրական ճշմարտության։ Եվ Տեր հայր, շատ լավ հարց տվեցիք, ուրեմն քահանա AM-ում մենք ունենք հոգևոր զրույցներ հաղորդաշար, որը մի հաղորդումը քրիստոնեական հենց դասի առաքուցին երեխաներին։ Մենք խոսում ենք այդ թեմայի շուրջ, հոգեբան եւ Տեր հայր խոսում են, ժամանակ ունենաք անպայման այցելեք, դիտեք, սա իհարկե Սուրբ Սարգսի տոնի նակատառություններից դուրս, բայց ինքնին հոգեվորի մեջ է, որովհետեւ սա նույնպես, եթե մենք չկարողանանք մեր երեխաներին զարգացնենք, հա, այդ հոգեվորի մեջ հաջորդ ցերունդը որ գա, իրեն համար տարօրինակ կլինի Սուրբ Սարգսի տոնը իր ամբողջ էությամբ, որովհետև ինքը փոքրուց չի մեծացել, որովհետև այսօր էլ մենք հանդիպում ենք շատ մարդկանց, որոնք որ չունեն հոգևոր դաստիարակություն մանկուց կամ ասենք ինչ-որ մի ժամանակից, եւ իրենց համար տարօրինակ է այս ամենը, ինչու են մարդիկ այսպես հավաքվել, ինչ է տեղի ունենում, ինչու համար են գնում եկեղեցի եւ այլն։ Այդ փոքրուց զարգանան, ես մտածում եմ, որ այստեղ եւ մենք եւ դուք հանելիք ունենք, դուք որպես այս ամենի տարածողը։ Չէ, մենք աշխատում ենք այդ ուղղությամբ, նույն Ռուսաստանում կամ Ուկրաինայում ապրող կամ Ամերիկայում ապրող հայերի հետ, որ շփվում ենք առօրյայում տարբեր առիթներով, հետո ընդհանրենք որ գալիս է Սուրբ Սարգսի տոնը, մենք մեր մոտից ընդհանրենք նկարներ ենք դնում կամ բացատրում ենք դա ինչը, իրենք հետաքրքրվում են, ու շատերը այս 5 տարվա մեջ նկատել եմ, շատերը զարմանում են, ասում են՝ «Վայ, մենք փաստորեն մեր հայկականը ունենք»։ Բա մենք գիտենք Վալենտինա, մենք էլ Վալենտին ենք նշում, բայց եթե մենք sense լավ տոներ ունենք, եթե մենք sense լավ հոգևոր տոներ ունենք եւ հոգևոր դասեր կարող ենք խաղել դրանից, ինչ ենք մենք նշում այս տոնը։ Ինչ-որ մի քիչ դժվար է, իրենք նշում են եւ այն, բայց արդեն որ Սուրբ Սարգսը դարձել է նույն Ամերիկա հայ կամ Ռուսաստանի երիտասարդության ամենակարևոր տոներից մեկը, դա շատ ուրախալի է։ Օրինակ երեք մենք Արտավ Ազդամիրյանին պարտավորեցինք հրավերներ հղելու իր կայքերից բոլոր մեր այո Facebook-ով եւ որտեղ որ ինքը կա սոցիալական ցանցով, թերևս ձեր առաքելությունը այս տոնի շրջանակում կլինի այս ամենի լուսաբանումը Արտերկրում որպես ճանաչված բլոգեր եւ որպես հմուտ եւ արարեստավարժասամին մեջ, որպեսզի թե ռուսները, թե ռուսաստան մնակ հայերը, թե արտասահմանցին, թե արտասահմանում իսփյուրս աշխարհի բնակված հայերը այս ամենի մասին լավագույնը իմանան, որովհետեւ մի բան է կայքի մեջ մտնել, տեսնել, դիտել կոնկրետ մեկ կայք, մեկ բան է, որ դուք ձեզ ծանոթ կերպերով, չգիտեմ ինչպես է այդ ամենը, միշտ ուրախ եմ ինչ-որ նոր բան իմանալու Հայաստանում։ Այսինքն այս տարվա ձեր առաքելությունը հոգևոր նաև կայնասահմանը։ Դա իմ ամեն տարվա առաքելությունն է, Տեր հայր, մեծ աշխիքով դա անում ենք։ Եվ հենց որպես Տեր հոր ասածի շարունակություն, երեխաներին եթե փոքրուց սերմացված չի, սեր դեպի եկեղեցի, որ եկեղեցի պետք է գնալ, հաճելի է գնալ, պատարագին մասնակցել, աղոթել եւ այլն,
ժամանակակից երիտասարդն է, որ բնականաբար այդքան սիրով կարող է մտածեն ժամերով չեն ուզենա եկեղեցում մնալ, մասնակցել, լսել, քարոզներ իրենց համար հերո կլինեն, նաև ինտերնետը օգտագործելով տարածել։ Անպայման, քան որտեղ ինտերնետը մեր երիտասարդության մոտ զբաղեցնում է օրական չկտրվածքը բավական մեծ ժամանակ եւ պետք է փորձել աշխատել նրանց հետ նաև այնտեղ ոչ միայն ինչ որ զբաղվել տարբեր տիպի խաղերով կամ ինչ որ իր հետ խոսելը, բայց նաև փորձել ինչ որ լավ կարևոր ինֆորմացիա քաղել։ Շնորհակալություն Տիգրան մեր եթերին մասնակցելու համար։ Ընթերցեմ Սուրբ Սարգիս հավելվածի շրջանակում մեր Վիկտորինայի վերջին հարցը եւ ուշադրություն։ Հիսուս մկրտվելուց հետո 40 օր մնաց անապատում։ Ծոն պահեց, աղոթեց եւ 3 անգամ փորձվեց չարի կողմից։ Որոնք էին չարի 3 փորձությունները, 3։ Եվ ինչ պատասխանեց դրանց Հիսուս։ Զանգահարեք 093-00-60-848 հեռախոսահամարին և թողեք ձեր ճիշտ պատասխանները։ Տեր Հայր, խնդրեմ։ Իսկ սա այսօր մեր եզրափակիչ հաղորդումներ, սիրելի բարեկամներ, որովհետև այսօր երեկոյան արդեն իսկ 5-ից հետո սկսվելու է Սուրբ Սարգիս տոնը, Սուրբ Սարգիսին վրա տոնակատարության ընթացքը, որովհետև եկեղեցական օրը փոխվում է 5-ից հետո, եւ վաղը արդեն եկեղեցինում կմատուցի Սուրբ եւ անմահ պատարակ, ակնկալում ենք բոլորի ներկայությունը, երիտասարդների, տարեցների, մարդկանց, ովքեր որ սիրում են մեկը մյուսին եւ կամենում են Սրբի բարեխոսությամբ իրենց ընտանիքները կառուցել, եկեք, մասնակցեք, ստացեք օրհնությունը եւ շարունակեք տոնախմբությունների շարքը ցուցահանդեսներում եւ նաեւ ժամը 3-ին 15:00-ին Պողոսյան պարտեզներ բուրակում մեծ գալա համերգին մասնակցելով։ Մենք շնորհակալ ենք բոլորին եւ թող Աստված պահապանի մեզ։ Կհանդիպենք թերևս այս շրջանակներում մյուս տարի։ Հաջողություն։ Աստված օրհնի։Այս տարի Սուրբ Սարգսի տոնը կնշվի հունվարի 26-ին։